Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ նախատեսող օրենքների նախագծերի փաթեթը։ Նախագծային փաթեթով ըստ էության առաջարկվում է ստեղծել ներքին գործերի նախարարություն եւ ըստ էության հարգելի գործընկերներ թույլ տվեք ընդգծել այն հանգամանքը, որ սա պարզապես հերթական նախարարության ստեղծումը չէ։ Բովանդակային առումով սա ենթադրում է ոստիկանության ոլորտի նկատմամբ խորհրդարանական վերահսկողության իրականացում եւ նաեւ քաղաքացիական վերահսկողության իրականացում։ Ընդ որում պետք է նշեմ, որ եվրոպական եւ հետխորհրդային ավելի քան 30 երկրների փորձի ուսումնասիրությունը մեզ թույլ է տալիս պնդել, որ ոստիկանական այսպիսի համակարգերում ոստիկանությունը հիմնականում քաղաքացիական նախարարության ենթակայության ներքո է գործում եւ ըստ այդմ ապահովում է ոլորտի համապարփակ կատարելագործումը եւ զարգացումը։ Բնականաբար յուրաքանչյուր նախարարության ստեղծում կամ ցանկացած կառուցվածքային փոփոխություն ենթադրում է համապատասխան երկրում կառավարման ձևի տրամաբանության մեջ փոփոխությունների իրականացում, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր երկրում կառավարման ձևը պարլամենտական է, բնականաբար այս դեպքում նախարարության ներքո ոստիկանություն ունենալու գաղափարը շատ ավելի տրամաբանական է։ Բայց հարգելի գործընկերներ, թույլ տվեք նշել, որ ոչ միայն կառավարման ձևն է կարևոր, այլ մեր առջև դրված խնդրի լուծումը։ Որն է խնդիրը այս դեպքում։ Խնդիրն այն է, որ ոստիկանությունն ըստ էության չունի իր համար քաղաքականության մշակման համար պատասխանատու սուբյեկտ, եւ ըստ այդմ ինքնակատարելագործման, այսպես ասեմ, ճանապարհով է գնում, բայց թե փորձագիտական կարծիքը, թե միջազգային փորձը մեզ թույլ է տալիս նշել, որ նույն կառույցը իր թե թերությունները նկատելու, թե ավելի լավ կարգավորումներ առաջ տանելու հետ կապված մոդելային առումով լավագույն լուծումը չէ։ Հետևաբես պետք է տարանջատվի քաղաքականության մշակման ֆունկցիան եւ քաղաքականության իրականացման համար ֆունկցիան։ Քաղաքացիական նախարարության ստեղծման ըստ էության առավելությունը այն կլինի, որ ըստ էության ոստիկանության ոլորտի բարեփոխումների պատասխանատու կունենանք իդեմս ներքին գործերի նախարարության, եւ նաեւ կունենանք ոլորտի քաղաքական պատասխանատու իդեմս ներքին գործերի նախարարի։ Իսկ ոստիկանությունը ոստիկանապետի մակարդակով պատասխանատու կլինի այս ծառայության ամենօրյա գործունեության համար։ Նշեմ նաև, որ ժողովրդավարական երկրներում հիմնականում ներքին գործերի նախարարությունները, ինչ անվանումով էլ որ այդպիսի նախարարություններին դուք հանդիպեք ուսումնասիրության ընթացքում, թույլ է տալիս ունենալ ոստիկանության զարգացում որպես, այսպես ասեմ, մասնագիտացված կառույց, այլ ոչ որպես ուժային կառույց, որը երկրում պատժիչ որոշակի ֆունկցիա է իրականացնում։ Ներքին գործերի նախարարության ստեղծումը հենց թույլ է տալու ունենալ մասնագիտացված ոստիկանություն, որը օգնության կհասնի մեր քաղաքացիներին եւ կկարողանա հանրային շատ ավելի արդյունավետ ծառայություն մատուցել մեր քաղաքացիներին։ Նշեմ նաև, որ այս դեպքում հիմնական թիրախը նաև եղել է այն, որ ոստիկանությունում պետք է թողնվեն այնպիսի ծառայությունները, որոնք իրենց բնույթով մաքուր ոստիկանական են։ Այն բոլոր ծառայությունները, որոնք ենթադրեն հանրային ծառայություն, կտեղափոխվեն արդեն ներքին գործերի նախարարության տիրույթ։ Այս դեպքում խոսքը վերաբերում է, օրինակ, տրանսպորտային միջոցների շահագործման կանոնների պահպանման ապահովմանը, վարձական իրավունքի վկայականների տրամադրմանը, հաշվառումներին եւ այլ հարցերին։ Այս բոլոր հարցերը կգան ըստ էության նախարարության տիրույթ, որպես քաղաքականություն շակողի ձեռքում գործիք հարությանը քաղաքացիական մակարդակով այս ծառայությունները մատուցելու համար։ Նշեմ նաև, որ ներքին գործերի նախարարության շրջանակներում ամփոփվելու են 3 ծառայություններ՝ փրկարար ծառայությունը, ոստիկանությունը եւ միգրացիա եւ քաղաքացիական ծառայությունը։ Շատ կարևոր է ունենալ աղետների եւ ռիսկերի ընդհանուր տրամաբանության մեջ մեկ կետից կառավարում եւ մեկ կետից քաղաքականության մշակում։ Իսկ այս 3 կառույցներն ըստ էության հենց իրենց առօրյական մակարդակում բախվում են տարբեր ճգնաժամային իրավիճակների եւ հետեւապես տրամաբանական է մեկ նախարարության ներքո ունենալ այս բոլոր ոլորտների քաղաքականության մշակում։ Հաշվի առնելով ժամանակային սղությունը, հարգելի գործընկերներ, թույլ տվեք առանձնանալ մեկ կարևոր կոմպոնենտի եւ հուսով եմ հարցադրումների շրջանակում կանադառնամ մնացյալ հարցերին։ Շատ կարևոր է բացի այս օրենսդրական փոփոխությունները կրթական բլոկի բարեփոխումը։ Եթե մենք ունենանք իդեալական օրենսդրական կարգավորումներ, բայց չունենանք այնպիսի կադրեր, որոնք իզորու են ապահովելու տարբեր հակակշիռների եւ զսպումների քաղաքականությունը, կնշանակի ոչինչ չփոխել։ Ներքին գործերի նախարարության ստեղծումը հենց գալու է օգնելու նրան, որ նախարարության ենթակայության ներքո ունենալու ենք առանձին ակադեմիա, որը պատասխանատու կլինի որակի համար, կադրերի որակի համար եւ ըստ այդմ իրականացնի համապատասխան ուսուցումը։ Նշեմ նաև, որ այս բարեփոխումները չպետք է երբեք ընկալել որպես աշխատողների նկատմամբ պատիժ կամ, չգիտեմ, որևէ այլ հաշվեհատար, որովհետև սա պետք է ընկալվի որպես նոր շանս,
ոստիկանության ոլորտի բարեփոխումները նոր հունով շարունակելու եւ մեր քաղաքացիներին ոստիկանության փրկարար ծառայության եւ միգրացիա եւ քաղաքացիական ծառայության օրինակով հանրային ավելի արդյունավետ ծառայություն մատուցելու կոնտեքստում։ Թերևս այսքանը, հարգելի գործընկերներ, սիրով պատրաստ եմ պատասխանել ձեր հարցադրումներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։ Սարգիս Խանդանյան։